Պարոն Հովհաննիսյան, դուք քիչ առաջ դատարանում բավականին ուշագրավ հայտարարություններ արեցիք։ Ի սկզբանե այն, ինչ քաղաքական իշխանության առաջին դեմքներ հայտարարել, այն, ինչ իրավապահ մարմիններն էին ամիսներ շարունակ նշում, որ Փարաքարում տեղի ունեցածը վենդետա է, դուք այսօր ճիշտ հակառակն եք պնդում, որ ըստ էության լինելով Նարեկ Օհանյանի պաշտպանը, ինքը վրեժխնդիր չի եղել, սա չի կարող լինել վենդետա։ Խնդրում եմ նաև, ինչով է սա պայմանավորված, որ նախաքննությունից այսքան ուշ այս մասով հայտարարությամբ հանդես եկաք, տևական ժամանակ լրատվամիջոցները ևս պնդում էին, որ միգուցե քաղաքական ենթատեքստ կա, պատվիրատուներ կան, բայց լռում էին, եւ այսօր նոր է դատանում պարզ լինում սպանությունից 4 ամիս անց, որ վենդետա չէ սա, այլ կարող են այլ ենթատեքստեր լինել, ինչպես դուք նշեցիք։ Նախ մի բան էլի ձեզ հարցնեմ, դուք չեք վախենում այս գործով լուսաբանում իրականացնել։ Ինչ եմ ասում, չեք վախենում իրոք։ Չէ, պարոն։ Չէ, հիմքեր ունեք վախենալու, ասեմ ինչի, որովհետև երբ որ նախաքննության ընթացքում լրագրողները փորձել են լուսաբանել այս դեպքը եւ որոշակի հրապարակումներ են կատարվել, օրինակ կոնկրետ լրագրողի նկատմամբ օպերատիվ հետախուզական միջոցառում է իրականացվել, պարզելու համար, թե լրագրողին որտեղից այդ ինֆորմացիայի աղբյուրները։ Քնար ջան, հիմա հարց եք տալիս։ Երբ որ վարույթն իրականացնող մարմինը թողած իր իրական բան ու գործը, իրական մեղավորներին հայտնաբերելը, իր ռեսուրսը ծախսում է, իրավապահ համակարգի ռեսուրսը ծախսում է, որպեսզի պարզի, թե լրագրողին որտեղից այդպիսի տեղեկատվություն։ Կոնկրետ դուք գիտեք, որ լրատվամիջոց։ Իհարկե գիտեմ։ Լիա Սարգսյանի նկատմամբ օպերատիվ հետախուզական միջոցառում են իրականացնել, որպեսզի պարզեն, թե որտեղից Լիա Սարգսյանին գործի վերաբերյալ տեղեկություններ։ Հիմա կրկնում եմ, եթե ամբողջ իրավապահ համակարգը լծված է ոչ թե բուն գործը բացահայտելուն, այլ լրագրողի նկատմամբ օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնելուն, մենք ինչ արդյունքներ էինք սպասում, որպեսզի ունենայինք։ Ես, ասենք, ինչի էս մասին չէի խոսում, չէի խոսում, որովհետև առաջին օրվանից իմ ձեռքերը կաշկանդել են։ Ինձ կաշկանդել են, որպեսզի հնարավորություն չունենամ որևէ հանգամանքի մասին բարձրաձայնել։ Ո՞նց են կաշկանդել, ասել են Նախաքննության գաղտնիքի հրապարակմամբ։ Նախաքննական գաղտնիքի հրապարակմամբ թույլ չեն տվել, որպեսզի որևէ հանգամանքի մասին բարձրաձայնեմ։ Պարզ բան եմ ասում, Ժորժ ջան, 3 օր ոչ մեկը ոչ մի բան չի իմացել, չէ՞, հանցագործություն կատարողը ով է, հանցագործությունը ինչ շարժառիթով է կատարվել, չէ՞, ոչ մեկը ոչինչ չգիտի։ Տարական մի հանձնարարություն չի տրվում, թե հնարավոր է արդյոք հանցագործությունը կատարվել է կապված այդ անձի քաղաքական գործունեության հետ, ընդդիմադիր քաղաքական գործիչ է։ Շարունակում եք պնդել, որ սա վենդետա չէ, պարոն Ես ոչ թե ես եմ շարունակում պնդել, դուք լսեցիք նաև տուժողի ներկայացուցիչի, չէ՞, հայտարարությունը, որ այս երկու դեպքերը մեկը մյուս հետ կապ չունեն։ Քնար ջան, կապ չունեն, բերել են արհեստականորեն, փորձել են այս դեպքերը կապեն մեկը մյուսին, որպեսզի այն նախնական վարկածը, ինչը երկրի ղեկավարը հենց ասես մի քանի ժամ հետո, դառնա իրականություն։ Վենդետայի այս մասին խոսք չկա։ Գևորգ Հարությունյանը ինչ կապ ունի Նարեկ Օհանյանի դեպքի հետ, որ Գևորգ Հարությունյանը գնա մարդ սպանի Նարեկ Օհանյանի օժանդակությամբ։ Ախր պարզ բան է, սրանք էլեմենտար բաներ են։ Մեղադրանք ինչի վրա կառուցում, ասում են Նարեկ Օհանյանը եկել է, աղբը այրել է, որպեսզի ուղղակի դատավոր տեսակ շատ դեպքերում, ասեք, լավ, ձեր հարցը տվեք։ Պարոն Հովհաննիսյան, Գևորգ Հարությունյանը Նարեկ Օհանյանի վերաբերյալ ի՞նչ է ասում։ Ոչինչ, Նարեկ Օհանյանը կապ չունի դեպքի հետ։ Այդպես է։ Այո։ Նարեկ Օհանյանը դեպքի հետ կապ չունի։ Այ դրա համար Բայց չի ամբողջ ասում ինչն է իրեն դրդել սպանությունը կատարել։ Ասում է։ Ասեք։ Ասում է, կա նաև անձնական այլ շարժառիթ, որ ամենևին կապված չէ այս դեպքի հետ։ Ո՞րն է շարժառիթը, դատարանում դա Կարող եմ ասել, երևի հավանաբար իր ճիշտ կլիներ իր փաստաբանը ասեր, իր եւ Վոլոդյա Գրիգորյանի որոշակի բացասական հարաբերությունները, կոնկրետ իր եւ Վոլոդյա Գրիգորյանի։ Ես ճիշտ եմ հասկանում, Գևորգ Հարությունյանը մեղադրանքը ընդունել է, Նարեկ Օհանյանը մեղադրանքը չի ընդունել։ Սկզբնական, այո, Նարեկ Օհանյանը ի սկզբանե չի ընդունել, մինչև վերջ չի ընդունել, Գևորգ Հարությունյանը սկզբնապես ընդունել է, վերջում մեղադրանքի վերաբերյալ դիրքորոշում արդեն չի հայտնել։ Պարոն Հովհաննիսյան, նաև ուշագրավ էր այն փաստը, որ Նարեկ Օհանյանի կինը հարցաքննության, պատշաճ հարցաքննության չի ենթարկվել, նախ շատ ուշ է հարցաքննվել եւ հետո տան տեսախցիկների հետ կապված ստացվում է, որ եթե Նարեկ Օհանյանի կինը հարցաքննվեր եւ տեսախցիկները առգրավվեին ու ստուգվեին, կփաստվեր, որ Վոլոդյա Գրիգորյանի սպանության պահին Նարեկ Օհանյանը գտնվել է։ Այո, այո։ Ասենք դիմել են դիտավորյալ հանցագործության, ասենք ախր իրենք գիտեն, որ Նարեկ Օհանյանը տանն է։ Ինչի են ուզում հասնել, այսինքն որպեսզի քաղաքական ուզում են, այո, ես կարծում եմ, որ այս հանցագործության արմատները ամենևին այլտեղ են թաքնված եւ այդ արմատները չեն փորվել եւ չեն հանվել գետնի տակից նախաքննության ընթացքում։ Իշխանությունը չմաշվեց Վալոդյա Գրիգորյանի հաղթանակը, սա կարող ենք Քնար ջան, բազմաթիվ, այդ տեսեք, դուք հիմա վարկած եք, չէ՞, առաջ քաշում։ Կարող է, չէ՞, այդ վարկածը ողջամիտ լինել։ Այդ վարկածի կապակցությամբ մի գործողություն 11 հատոր մեջ արվել է, չի արվել։ Մի գործողություն առաջի պահից ընդունել են վենդետա ու գնացել են վենդետայի ուղղությամբ։ Ոչ մի այլ գործողություն չի արվել։ Պարոն Հովհաննիսյան, Գևորգ Հարությունյանը ինչ ասում, միայնակ է գործել, կազմակերպել, սպանել, ամբողջը միայնակ, որևէ մեկը ներգրաված չի, որևէ ոչ։ Ու տեսեք, մենակ Գևորգ Հարությունյանի ասածը որևէ այլ ձևով չի ստուգվում։ Լավ, Գևորգ Հարությունյանը ոնց ինքնուրույն ձեռք բերեց ինքնաձիգ, գիշերային տեսանելիության սարք, ձևափոխեց։ Դե եթե Գևորգ Հարությունյանի ցուցմունքները աքսիոմա է համարել վարույթն իրականացնող մարմին, ես ոչինչ ասել չեմ կարող։ Ամեն դեպքում Գևորգ Հարությունյանը նշում է, որ Նարեկ Օհանյանը տեղեկություն չի ունեցել դեպքի մասին։ Պարոն Հովհաննիսյան, նաև շատ է խոսվում, որ Նարեկ Օհանյանի, կարծեմ, քեռու որդին է, չէ՞, Մհեր Աղտոյանը գալիս, նա որոշ ինչ-որ ազգակցական կապ Ազգակցական կապ կա, բայց արյունակցական կապ չկա։ Հա, ազգակցական։ Ասում են, որ նա տեղյակ է եղել, դա այդ կասկածները բարդում են նաև նրանով, որ երկրից գնացել է, Գրիգորյանները պարբերաբար հետաքրքրում են, ուր է Մհեր Աղտոյանը, նրա երկրից բացակայելը կապում են այս դեպքի հետ, որևէ քրեական գործով հանձնում է Մհեր Աղտոյանը։ Ոչ։ Որևէ նախաքննական աշխատանք չի տարել պատվիրատուին Նախաքննական աշխատանքներ Մհեր Աղտոյանի հայտնաբերման վայրի ուղղությամբ կատարվել են, բայց դրանք ըստ էության արդյունք չեն տվել։ Եվ նաև այն, որ Գևորգ Հարությունյանն է տարել ճանապարհել, չէ, կարծեմ, Աղտոյանին, սա ևս կասկածները չեն փարատում, որ գուցե իմացել է ենթադրյալ այդ սպանության մասին։ Իսկ վարկած առաջ քաշվել է դրա ստուգման վերաբերյալ։ Վարկած չի առաջ քաշվել։ Լրատվամիջոցներում քաշվել է, պարոն Լրատվամիջոցներում, բայց ինչ էի ասում։ Ի սկզբանե ինչ է ասում, ասում է լրատվամիջոցները բազմաթիվ վարկածներ են, չէ, առաջ քաշում, դատախազին բա բացարկը դրա վերաբերյալ էր, որ գոնե այդ վարկածները ստուգվելու ուղղությամբ ինչ եք արել դուք, ոչ մի բան չեք արել, ոչ մի բան, ի սկզբանե ընդունել եք Գևորգ, Նարեկ ու վերջ, էլ ոչ մի բան չկա։ Պարոն Հովհաննիսյան, մեկ էլ ճիշտ ենք հասկանում, որ տուժող կողմը, այսինքն Վոլոդյա Գրիգորյանի հայրը եւ նրա ներկայացուցիչը եւ դուք համամիտ եք եւ համաձայն եք այն փաստի հետ, որ Նարեկ Օհանյանի եղբոր սպանության հետ Վոլոդյա Գրիգորյանի եղբայրը կապ չունի։ Եվ այդ երկու սպանությունները Վոլոդյա, տեսեք, Վոլոդյա Գրիգորյանը կապ չունի, որտեղ Նարեկ Օհանյանը Վոլոդյա Գրիգորյանի անուն անգամ այդ գործի շրջանակներում չի տվել։ Ասենք ինքը Վոլոդյա Գրիգորյանի եւ այդ սպանության միջեւ կապ ըստ էության չի դիտարկել։ Ինչ վերաբերում է Պարգև Օհանյանին, Պարգև Գրիգորյանին, Պարգև Գրիգորյանի մասով ցուցմունք տվել է, որ ի սկզբանե ցանկացել է վրեժ լուծել, քանի որ Պարգև Գրիգորյանը այդտեղ գտնվել է, բայց հետագայում որոշել է այդ վրեժի հանգամանքը չարծարծել, չշարունակել եւ ապավինել արդարադատությանը։ Պարոն Հովհաննիսյան, եւ ցուցմունքում, եթե տեղյակ եք, Գևորգ Հարությունյանը ինչ է նշում, միայն նպատակը Վոլոդյա Գրիգորյանի սպանելն է եղել եւ նրա ընկերը, որը սպանվել է, պատահաբար է եղել, թե դիտմամբ Ինքը շատ ցավում է, որ նաև Արծրուն Գալստյանն է մարմնական վնասվածք ստացել եւ Կարեն Աբրահամյանն է սպանվել, նշել է, որ այդպիսի նպատակ չի ունեցել, պատահաբար է եղել։